سیر گرچه گوشمون بروید. میاد شاد کاری مرا هرچه او میخوایم هنچرخت نیل به چابسیم یک رو هرچه. اسم زمانی اصلی چه یک رو کاری مرا هرچه. حالا چی که تهونه زن باشه نه یک رو هرچه اس کام کاری رو چطور لطف کنه لطف کنه فامه لطف کنه ناسته راسته لطف کنه تو میخوایم ماسک کنم چی میشه زیر درام آب میشونه. آن دست کام گوش کوزه تا بیت آفرین اون کام گوش میره. گوش را زیر درام آب میشونه. انتی کاری رو یه ریگ ازش سر اگر آگه چاو داد و بگه آگه تو زمان ماست نه من باور کنم میره این چیه آه نه خوب بگو ماست نه سیونا خانگر رو اوکی تو سامان خانگر جلو نیما خبری میگه که نه سیونا بهلا بهلا هم است نه کا میزا ماست نه چرا یه سوی کوکر است بس آنلاین اون دوکی زیست کرده کاری که راسته که دامادم به ماست که یه دست تو میگه دست لیاره Բարի կամ ուծումն են, չէ մեծ ամասնության պես պեսկսեց, օքե, ես ողջունում եմ սրան գտնվում բացառապես, բոլոր բարեկամների, բարեկամների մեր բարի և բարեկամների մեր Հարուսիկի, եթե բարդուկ ևս մեկ անգամ ուզում եմ, ես տատիկին ողջունեմ, Հարուսիկի մայրիկին եմ ուզում ողջունեմ, որ մի փոքր առաջ քեզ դերջեն, եթե կարելի է, քանի որ հիմա եկել է, մի հատ է ծափերով ողջունեմ տատիկին, Հարուսիկի Եվ ուզում եմ հատուկ ես պահի ողջունենք, ես կեն տեղտնված, տեղտնվող բոլոր բարեկամներին, դայան է ուրակույլ ստեղա, ուրա, մեր տեսնեմ, հեմի համեջ ավաջին, որտեղ անիստեց, դրսումը, միջեր կանչեք ես անսնեմ, մեր Արսեն Քեռու տեղի իմանալ, որտեղը Արսեն Քեռը, մենք ճասեք էլի դրսումը, ժողով, ես ես ռեստորանը շատ-շատ եմ սիրում, ինքը միակ մինուս ունի, ինքը լավը դուրս է գալ, մարդիկ մանգարում, բայց ոչինչ, ովա, Արսեն Քեռինը, բայ ես կշորվորավի հովանավը ծավը տանել, չէ, գործով եղել է Մոսկվայում, այսօր ակում ենց հատասամարը, որ մեզ է կեպանի, ոչ մենք երում, դայան է ուրակույրը եկավ, իսկ որտեղա մեր հետ համասար աշխատուղ ու կեպանով վարո հոպարը, վարո հոպարը, յատը բարձը ծավեր վարո հոպարի պատվի, գետեցիք հատ աստով, ինքտեր չի գիտի, ինչից ճասում ուզում են տանատում, աղպեր, ուրջ մի վերաբերը, մենք ավորեք ես պենց, ես միշ բարում ենք, սի մենք մենք ես մեզ չեմ ասկանում, եսի եսը չգիտեմ ինչ եմ ասում, բայց, վստա ասում են, որ դու մեր բոլորի համար ունես նորություն, ինչ ասենց, քեցրեցինք, վերեցինք, դա չու որոշեցինք, որ ես պետք չող ասեմ, մի քանի օր առաջ որ նա դեպք եղել է լավ դրական հոգեանքում, Այ, իմացը, ժողջան, ես ուրեմ ողջուն եմ, զորայի, զորջան կատ ողջուն ես, պատասըմ այլ հրացը, ողջում ենք զորայի եմ իմ կեսին, զորորը դամեր մի քանի որ առաջ չէ, ընդրել է իր կյանքի կեսին, եվ այսով միասեն են արդեր իրել, Իսկ ես ուիկենից բորոր ես իրում ռոմանցիկա։ Եթե այլով գորման բորոյն է գրավիրում բանանակարը, բայց զրոյին եվ իր կեսին ատում գրավիրում։ Ես խնդրել ու ազմակերվ ենք լուսային էվեկները, ապավում ենք ռոմանցիկան
Let's go.
Mi shtavit janë
aber nichts perfekt, Kokjanke. Kokochkine, Baha, Bandre, Starke. Kokokunka, Brenta, Czarnowanke. Kanunke, Schnorka, Wolf. Surpowot, Nero, Blecwec, Kotrone. Kokokin, Makrec, Mer, Surp, Merone. Kosertumpa, Hirtu, Haikerone. Kanunke, Schnorka, Wolf. Parako, doblini si roblec vat. Koha patko, uhuj so ves tu kanfat. Vame si daj sor, tu noris ti roč kohmi cor. Ten vacu sir vas doblini kohoki. Ahotkov parur vat. Surpe ore ajs, jeka seng park. Երկանքի Թողորքո մեջ ապրի միշտ մակուրոքի Դու ամեղացար ու անցալույսի միջով Սուրբ խաչով, որ հավերժ քո կյանքում կմնա Դու մենակ չես մնա Խաչն ու վանքը քո սրտում է Թող ապրի այն միշտ ավիթյան Vanis pochwec kokianke, kokochkine paha panry sztakę, kochokunka brenta czarnowankę. Kanunkę sznorkawo, surpowot nerowlec wec kotone, kochokin makrec mer surt merone, kosertu pahirtu hajkerone. Kanunkę sznorkawo, uaj sorvanis pochwec kokianke. Kokochkine paha pan hreshtake Kokokunka brenta czarnu vanke Kanunke sznor hava Սիրելի ջան, մենք էստեղ ենք, մենք ներկա ենք, մեր ներկա լինելով հանդերցեք Փորձով համահովեն բարձր տրամադրություն Բայց Բայց կա մի հզոր ուժ, որը անգամ այստեղ չլինելով հանդերց, միևնույն է թույլ է տալիս, որ մենք յուրաքանչյուրս ունենանք նման տրամադրություն։ Խոսքս այն հզոր ուժի մասին է, որը կանգնած է հայոց սահմանների ու մենք կարողանում ենք քեֆանել։ Բոլորս գիտեն, որ միթը թե հայոց սահմանները անհանգիստ են լինում, մենք էլ ենք անհանգիստ լինում։ Սկիտումը չեն կարողանում մի կտոր հացեք էլ, ուր մնաց ռեստորաններով քեֆ արել։ Իսկ հիմա մենք քեֆ ենք անում ժպիտները դեմ, եթե իսկ ուրախ, դու հնարավորին ես ուրախ, ու մեծ հաշվով ներտեղեկի շտամի ովքեր կանգնած են մեր հայոց սահմանների զորամասերը ուտի ուտը։ Ժողովուրդը խոսքս մեր բանակի մասին է, բանակ, որի համար ես անգամ չէ ասել բուրը ծատել, ասել եմ ծատելը թողում եմ ձեր խեղճի։ Բայց գիտեմ ոնց է գիտելու բանակի ծատելը։ Չէ կասկածը, որ եսպիսի բուրն ու երկարը լինելու ծատելը։ Սիրելիներ, ես ուզեմ հնչեցնեմ երկու հզոր տղերքի անուններ, Թաթուլի և Գագիկի։ Ուղղակի հասկանում Թաթուլի և Գագիկի ընտանիքները այստեղ են, թե չէ։ Որտեղ են, մի հատ ցույց կտաք ժողովուրդ ջան, ուզեմ հասկանամ, դուրս են եկել, արգելի է։ Ժողովուրդ ջան, Թաթուլի և Գագիկը մեր եղբայրներն են, ձեր երբայրները, որդիները, բարեկամները, ովքեր գտնվում են ծանրության մեջ մեր հայոց բանակի։ Գուցե անում ենք, որ ես չեմ շեշտում, ինչի համար ներողություն եմ խնդրում, ձուն չիմանալ է պատճառը։ Ծավալ տանը։ Հարգելի ուրեմն ջան, ես խնդրակում եմ, եկեք հպարտորեն խմենք ես կենացը, բայց և այնպես հոտըք պես։ Հետև ենք մեր ընկերների օրինակի, որորս ոտքի կանգնենք, եթե կարելի է, եթե ֆիզիկականը չի խանգարում, ու ոտքի կանգնած բաժակ բարձրացնենք մեր հզոր բանակի համար, մեր տղեկի համար։ Իրանք դուխ են տալիս մեզ, մենք էլ փորձենք դուխ տանք իրենց։
Շնորհակալություն տղեկին, որ կանգնացել մեզ համար։ Հարասարակ ոչ միայն քեֆանելու, այլ նաև ապրելու։ Գոյությունը պահպանելու մի երկնում, որը սահմանները հաճախակի փոփոխության է ենթարկվում, բայց է կոչվում է Հայաստան, Հայոց աշխարհ։ Մեր Հայոց բանակի համար ու ոչ միայն հայ տղեկի համար։ Չմոռանաք, որ մենք ունենք Եզդի երկբայրները, ովքեր մեր հայ տղեկի հետ հավասար մասնակցում են պատերազմների ու ցավոք ունենում են Հարգելի հյուրեր, չնորակալ եմ հանդրանքս չվարժելու համար, եթե կարելի բոլորս ողջունեք անել, որտեղ այս մարդիկ պատկերներ չորեն իշխանել։ Հիմերջով մեր ողջունեք ողջունեք կարելները ոչինչ է, այն բանի դեր, երբ հաշվի առնենք, որ տարիները ու տարերով մերջանեքը մեր բանակը սահմանի անկախ եղանակից ու անկախ խնդիրներից ու վախից, որը ինձ թվում է չկա մեր բանակում, կանգնած է սահմանները։ Փակ մեր ընկածներին, փակ երկրում, պարկած մեզ թևեր առած մեր տղեկին։ Շնորհակալ եմ բոլորիս եմ միասնական այս հզոր կենացը բարձրացնելու համար։ Շնորհակալ եմ։ Իսկ հիմա արգելի հյուրեր ջան, առաջարկում եմ մեր մեջի ուժը հավաքենք ու կան բարարակորենք մեր հավեսով բարենք մեր բանակի կենացին շահավարկություն որպես։ Կենացին։ Yeah, it's mine, okay. Hey! Something got me.
Маша, я тебя не одинок. Хочется и просветы, и муки, и жертвы. Да я защитил и не дурак. Здравствуй, моя рука, здравствуй, дорогая. Здравствуй, моя рука, и прощай. Ты не зашли, и не дурак, снова нашу болезнь. Amen. Can I see?
20 Grad rum, wartet es nochmal, schau mal rum. Oh,